Հարգելի պարոն Ծառոքյան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար եւ թույլ տվեք նախ շնորհակալություն հայտնել հանդիպման հրավերը ընդունելու համար։ Մեր գնահատականը ես հրապարակել եմ, իմ գնահատականն այն է, որ խորհրդանական ընտրությունների արդյունքում ներքաղաքական ճգնաժամը հաղթահարվեց։ Մենք կարծում ենք, որ մեր երկրի առաջ ծառացած խնդիրների լուծման համար անհրաժեշտ է բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկել, մեր համազգային հանրային լավագույն ներուժը այդ մարտահրավերների լուծման հարցում համախմբելու և համագործակցության ուժերը մեկտեղելու, ճիշտ ֆորմատներ գտնելու ուղղությամբ։ Իհարկե, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը շատ շոշափելի դերակատարում ունի երկար տարիներ Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքում։ Այս ընտրությունների արդյունքում նա չի հաղթահարել խորհրդան անցնելու համար անհրաժեշտ շեմը, սակայն ես կարծում եմ, որ կուսակցությունը շարունակում է մնալ ազդեցիկ ուժ Հայաստանի ներքաղաքական կյանքում։ Իհարկե, վերջին ամիսներին մենք դժվար իրադարձությունների միջով ենք անցել, բայց մենք դեռ անցյալ տարի հանդիպելու, իհարկե կարճատև քննարկելու հնարավորություն ունեցել ենք, և ես կուզենայի լսել ձեր տեսակետները քաղաքական կյանքի հետագա ընթացքի վերաբերյալ և ինչ կարող ենք մենք անել, որպեսզի արտախորհրդանական ընդդիմությունը ընդհանրապես և Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մասնավորապես և կառավարությունը փոխադարձաբար ավելի և լսելի լինեն միմյանց համար, որտեվ ես կարծում եմ, որ պետք է ունենալ առավել ևս այս իրավիճակում այնպիսի հաղորդակցության ֆորմատներ, որ լավ գաղափարները հնարավորություն ունենան կյանքի կոչվելու, որտեվ ես չեմ կարծում, թե լավ գաղափարներ ծնվում են միայն նրանց մոտ, ովքեր ավելի շատ ձայն են հավաքում խորհրդանական ընտրություններում, և եթե այդ գաղափարները կիսելու, հաղորդակցվելու ցանկություն լինի քաղաքական դաշտի մյուս ներկայացուցիչների կողմից, մենք պատրաստ ենք հնարավոր անելու, որպեսզի այդ գաղափարները դրվեն իրագործման, այսպես ասած, հոսքագծի վրա, այնպես որ շատ հետաքրքիր կլինի լսել ձեր դիրքորոշումները այս հարցի վերաբերյալ։ Պարոնաչոպետ, ես շնորհակալություն ասեցի ընտրությունից հետո ժողովրդին, մասնակիցներին, մեծ ձայն տվողներին, այնպես ասեցի, որ մանդատով չի, որ մանդատը չկա, որ մենք ժողովրդի հետ չենք շփվելու, այլ ժողովրդի կողքին ենք, քննարկելու ենք, մասնակցելու ենք, տեղյակ ենք վայելում մեր տեսակետը, մեր մտեցումը, ասենք թե ոնց կարելի այս վիճակից դուրս գալու համար, դա մենք ասել ենք և պատրաստ ենք ասել, թե հիմնականում տեսակետը ասել, մտեցումը, որ անկախ ամեն ինչից մենք խորհրդանում ենք, թե խորհրդանում չենք, դա չի նշանակում, որ մենք մեր ժողովրդի հետ չենք ցանկացած այն ինչ, որ դա օգուտ կբերի մեր հնարության սահմաններում, մենք միշտ էլ արել ենք, անում ենք, անել ենք։